Փողոցային առևտրիդեմ պայքարը հասավ նաև նավթուղի շուկայի տարածք, կապամոնտաժվել են շուկայի հարևանությամբ տեղադրված առևտրային բոլոր տաղավարները։ Շրջակա միջավայրը աղտոտելու եւ չսահմանված վայրում աղթափելու համար Թբիլիսիում 200 քաղաքացի հետ ուղղվել ավելի քան 21,000 լարի ընդհանուր գումարով։ Վրաստանում մեկնարկել է առաջին դասարանցիների առցանց գրանցման երկրորդ փուլը։ Թբիլիսիի կենդանաբանական այգու տարածքում քաղաքային մեծ զբոսայգի կկառուցվի, կենդանաբանական այգին կտեղափոխվի Թբիլիսիի ծովի տարածք 3-4 տարվա ընթացքում։ Վրաստանյան շուկայում շուտով կհայտնվի գինու թեյը, ինչպես վստահեցնում են արտադրողները, գինու թեյը նմանը չունի աշխարհում, կպարունակի գինու բոլոր օգտակար հատկությունները։